դատարանը կալանավորման միջնորդությունը մերժեց։ Եվ ես կարծում եմ, որ համենայն դպս այս պայդրությամբ կայացվել է իրոք արդար որոշում, այնքանով ինչքանով հաշվի են առնվել մեր փաստարկները դատական նիստերի ժամանակ, բայց դա չի նշանակում, որ գործ ավարտվել է, մենք շարունակելու ենք աշխատել, մենք շարունակելու ենք ներկայացնել նաև մեր փաստարկները, մեր մոտեցումները, հիմնավորելով մեր անմեղությունը եւ ներկայացված մեղադրանքների ես խնդրում եմ հիմա, եթե անհրաժեշտություն կա, իմ փաստաբանը պարոն Ալեքսանյանը կմնա եւ նայեք, ես 2 օրա ըստ էության աշխատանքի վայրից բացակայում եմ։ Իմ բանը, գործատուն շատ վրթոված այդ հանգամանքով, եթե դեմ չեք, ես այն ամենայնիվ գնամ գործի, իսկ ես խոսքը գնում եմ երևի վերջի, հա, եզրափակիչ խոսքի մասին էր։ Ես հայտարարություն որպես այդպիսին եղել է նրա մասին, որ ես փորձել եմ ներկայացնել իմ անցած ճանապարհը, ինչով եմ զբաղված եղել վերջի 20 տարիներին Հայաստանի Հանրապետությունում, վերադառնալով Ռուսաստանից, ինչ սկզբունքներով եմ կազմակերպել իմ աշխատանքը պետական համակարգում, իմ կարծիքով ինչ օգուտ բերած եմ եղել մեր պետությանը, եւ խնդրել եմ դատարանին հաշվի առնել մի քանի հանգամանքներ, որոնք ըստ ինձ կալանավորման համար հիմք չպետք է հանդիսանալ։ Այսինքն դուք մեղադրվում եք նաև սահմանադրական կարգի տապալման նոժանդակելու մեջ, դուք ինչ որ առումով առնչություն ունեք մարտի 1-ի այդ արյունալի իրադարձությունների հետ, ի վերջո նաև այս հոդվածը դրա հետ է կապված։ Սիրելի բարեկամներ, ես կարծում եմ, որ քննությունը բոլոր հանգամանքները կպարզի, միջև հետ էլ կայացված արդեն վճիռներ կան դատարկան օրինական ուժի մեջ մտածվորով արձանագրված է, ով ինչ մեղք է ունեցել մարտի 1-ի հանգամանքներում եւ այլն։ Իմ համար նույնպես անակնկալ է եղել, երբ որ 4 ամիս հետո մեղադրանքը փոխվել է, հաշվի առնելով, որ ամսի 3-ին օգոստոսի, երբ որ այդ դատարանի վրա ազդելու մեղադրանքը ներկայացվում էր, արդեն մի շաբաթ առաջ սահմանադրական կարգի տապալման մասին ըստ էության մեղադրանքը ուրիշների ներկայացված եղել։ Ինչ փոխվեց 4 ամսվա ընթացքում, ես չգիտեմ, ես խնդրում եմ, ես հասկանում եմ, որ մեծ հետաքրքրություն կա եւ այլն, եթե թույլ տաք, ես մտածեմ, միգուցե առաջկա օրերին անհրաժեշտության դեպքում ես առանձին մամուլի ասուլիս կամ ինչ որ ձևով կշփվեմ, բոլոր հարցերին կպատասխանեմ, իսկ իրավական նյուանսների հետ կապված ես կընդունեմ։ Անգևորյան, այն որ դատարանը ձեզ ազատ արձակեց, դա նշանակում է, որ իշխանության կողմից չկա ճնշում դատարանի վրա, ինչպես օրինակ Քոչարյանի պաշտպաններն են պնդում այլ դատական ակտով։ Եկեք այսպես։ Կոնկրետ այս մասով ինչ։ Ես իմ համար սпасել էր հետ վալը, որ համենայն դեպս 3 դատական քննության ժամանակ, չգիտեմ տերմինալոգիան ճիշտ եմ ասում թե չէ, բոլոր կողմերը հնարավորություն են ունեցել իրենց բոլոր փաստարկները ներկայացնել։ Ես որևէ կողմնակալություն չեմ տեսել այդ իմաստով, մենք ակնկալում ենք, որ քանի որ նիստը 3 անցել է բավականին անկաշկանդ բանի տեսակետից, իրավական փաստարկները ներկայացնելու տեսակետից, բոլոր հնարավորությունները կար, որ դատարանը պաշտպանական կողմի արգումենտները ընդուներ հիմք։ Հիմա ինչով է կոնկրետ առաջնորդվել դատարանը, այս պայդրությամբ ես չեմ ուզում ասել, որովհետև մենք դեռ որոշումներ չունենք, բայց մյուս կողմից էլ ես կարծում եմ, որ համենայն դեպս երկրում ստեղծված իրավիճակը շատերին հուշում էր, որ կարար պոտենցիալ մեկ այլ որոշում լիներ։ Հիմա իրոք հավատացեք, որ այս 2-3 օրվա ընթացքում բավականին լարված քննարկումներ ու օրեր են անցել։ Եթե թույլ տաք, ես հիմա գնամ, իմ փաստաբաններն են բոլոր մնացած հարցերին պատասխանել։ Դատարանի անկախության վերաբերյալ, որովհետև պնդում է, որ իշխանությունը լծակներ ունի եւ Զանգովի արդարադատություն է տեղում։ Ձեր դեպքում տեղի ունեց է Զանգովի արդարադատություն։ Դե հարցն էլ ախր քննիչի պես հարց եք տալիս։ Միջազգային ներկայացուցիչների հետ եք բանակցել, ինչ է դա ժամանակը։ Շատ շնորհակալ եմ ձեզ բոլորիցս, որ այսպեսի համբերությամբ 2 օր իմ հետ միասին այսքան ժամանակի կանցկացրել դատական
այս աճանում, բայց միևնույն ժամանակ ես խնդրում եմ, եկեք իրար հարգենք, ինչ թողեք, ես գնամ իմ գործատուի հետ։ Դուք բացառում եք ձեր ներգրավվածությունը մարտի 1-ի այդ արյունալի դեպքին, որ ինչ որ առումով որոշակի միջազգային կառույցների ինչ եք ներկայացրած մեր շնորհակալություն։ Բոլոր հարցերին խնդրում եմ քննարկել։ Ճիշտ կանի ուրեմն, ճիշտ կանի, ուրեմն այդպես ապրեք։